Հարցաքննությունների տեսաձայնագրում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 29-րդ և 209-րդ հոդվածների համաձայն դատավարական գործողություններ իրականացվելիս կարող են կատարվել սղագրում, լուսանկարահանում, կինոնկարահանում, ձայնագրում և տեսագրում։ Համապատասխան արձանագրությունում նշվում են տեղեկություններ դատավարական գործողության ընթացքում կիրառված տեխնիկական միջոցների, դրանց օգտագործման կարգի և պայմանների, այն օբյեկտների մասին, որոնց նկատմամբ կիրառվել են տեխնիկական միջոցները, ինչպես նաև տեղեկություններ ստացված արդյունքների մասնակիցներին տեխնիկական միջոցների կիրառման մասին նախազգուշացնելու վերաբերյալ։ Եթե հարցաքննության ընթացքում իրականացվել է լուսանկարահանում, ձայնագրում, տեսագրում և կինոնկարահանում, արձանագրությունը պետք է պարունակի։ Նշումներ, լուսանկարահանում, ձայնագրում և կամ տեսագրում, կինոնկարահանում կատարելու մասին։ Նշումներ, օգտագործվող տեխնիկական միջոցների, լուսանկարահանման, տեսագրման, կինոնկարահանման պայմանների, ձայնագրման և տեսագրման, կինոնկարահանման ընդհատման տևողության մասին։ Հարցաքնվող անձի հայտարարությունները և դիտողությունները լուսանկարահանում, ձայնագրում և տեսագրում, կինոնկարահանում կատարելու վերաբերյալ։ Քննիչի և հարցաքնվող անձի արձանագրության ճշտությունը հավաստող ստորագրությունները, նշումներ հարցաքնության ընթացքում հարցաքնվող անձի կողմից, սխեմաներ, գծագրեր, նկարներ, դիագրամներ պատրաստելու և դրանք արձանագրությանը կցելու մասին։ Արձանագրությունում նշվում են նաև թվային տեսախցիկի տիպը և մակնիշը, տեսագրառման ռեժիմը և SP կամ LP խտության մակարդակը, տեղեկությունը կրող կրիչի տիպը, մակնիշը և տարողությունը, որի վրա իրականացվել է տեսաձայնային տեղեկության գրառումը, արտաքին խոսափողի տիպը և մակնիշը, կատարվող գրառման պայմանները, այն սարքի տիպը և մակնիշը, որի միջոցով իրականացվում է տեսաձայնագրման ցուցադրումը։ Անհրաժեշտ է նաև նշել, որ տեղեկության կրկնօրինակումը իրականացվում է առանց անհատական համակարգչի օգտագործման, բազմաֆունկցիոնալ գրառող սարքի միջոցով, մեկանգամյա օգտագործման օպտիկական սկավառակի կամ այլ կրիչի վրա։ Դրա հետագա հնարավոր կեղծումը կամ որևէ այլ փոփոխություն բացառելու նպատակով պետք է նշել հետևյալ տվյալները։ Սկավառակի տիպը CDR, DVD-R, մակնիշը և նոմինալ տարողությունը։ Գրառման տևողությունը, սկավառակի գործարանային անհատական համարը, գրառված տեղեկության փաստացի տարողությունը բայթերով։ Այս տվյալների ամրագրումն անհրաժեշտ է սկավառակի վրա գրառված տեղեկության առավելագույն անհատականացման և պաշտպանության համար։ Այս նպատակով հնարավոր է նաև անմիջականորեն սկավառակի մակերևույթի վրա քննչական գործողության մասնակիցների կողմից անհատականացումը հավաստող գրառումների կատարում։ Արդյունքում մեկանգամյա օպտիկական սկավառակի վրա հետագայում որևէ փոփոխություն անելը դառնում է անհնար։ Թվային տեսախցիկով հարցաքննության նկարահանման դեպքում անհրաժեշտ է կատարել մի քանի տեխնիկական և դատավարական գործողություններ։ Նախ, տեսաձայնագրություն կատարելու մասին որոշման ընդունում, հետո հարցաքննության նախապատրաստում։ Սա ներառում է որոշման կայացում, տեսաձայնագրման ոլորտի մասնագետի մասնակցության վերաբերյալ և տեսաձայնագրություն կիրառելու մասին մասնագետի հետ խորհրդակցություն։ Քննիչը կազմում է հարցաքննության պլան, հաշվի առնելով հարցաքննության ընթացքում լուծվող խնդիրները։ Քրեադատավարական օրենքի պահանջներին համապատասխան պատրաստում է տեսաձայնագրող և ցուցադրող սարքերը, ստուգում, որպեսզի հարցաքննությանը մասնակցող անձին ներկա լինեն և ծանուցում է տեսաձայնագրման մասին։ Հարցաքննության ժամանակ տեխնիկական սարքերը միացվում են։ Հետո քննիչը հայտարարում է հարցաքննության տեղի, ժամանակի և դրա անցկացման իրավական հիմքերի մասին, ներկայացնում է մասնակիցներին։ Բոլոր մասնակիցները ծանոթվում են իրենց իրավունքների ու պարտականությունների մասին, հրապարակվում են գրառման իրավական հիմքերը և սկսվում է քննչական գործողության ընթացքի ու արդյունքի տեսագրառումը։
Ընդմիջումների, դրանց տևողության և պատճառների մասին ծանոթացվում է։ Իհարկե, տեսագրահարման կասեցումները պետք է լինեն հարգելի կամ տակտիկապես հիմնավորված։ Օրինակ, մարտկոցը կամ կրիչը փոխելը, մեկ տեղից մեկ այլ տեղ տեղափոխվելը, եթե դրա արդյունքում որևէ այլ գործողություն չի կատարվում։ Տեսաձայնագրությունն ավարտելուց հետո տեսագրառումը դիտում են, արձանագրություն է կազմվում և հրապարակվում։ Եթե կա անհրաժեշտություն, որոշվում է նաև նկարների հարցը, տեսաձայնագրության առանձին կադրեր տպվում են և հաստատվում քնչական գործողության մասնակիցների կողմից։ Տեսագրառված կրիչը փաթեթավորվում է, կնիքվում և կցվում գործին։ Արձանագրությունը ստորագրվում է։ Հարցականության տեսաձայնագրման ժամանակ անհրաժեշտ է պահպանել հետևյալ կանոնները։ Հարցակնվողների ներկայացումն արվում է խոշոր պլանով։ Տեսաձայնագրությունն իրականացվում է այնպես, որ քնչական գործողության բոլոր մասնակիցները լինեն կադրում։ Երբեմն նպատակահարմար է կազմել նաև հարցակնության ֆոնոգրամայի տեքստը։ Սակայն եթե դա արվի յուրաքանչյուր հարցակնության ժամանակ, կխոչընդոտի քնության արագ ընթացքին։ Այդ իսկ պատճառով էլ այն կարելի անել առանձին դեպքերում քննիչի հայացողությամբ։ Եվ այսպես, հարցակնությունների տեսաձայնագրման համակարգի ներդրումը Հայաստանում խիստ նպատակահարմար է։ Հարցակնության ընթացքում տեսաձայնագրության կիրառությունը ցուցմունքի լրացուցիչ ամրագրման միջոց է, որը կկոմպենսացնի ցուցմունքի գրավոր խոսքի ամրագրման սահմանափակ հնարավորությունը։ Տեսաձայնագրությունը կարող է կատարվել քննիչի հայեցողությամբ, սակայն օրենսդրորեն նպատակահարմար է սահմանել դրա կիրառման պարտադիր պայմաններ, ելնելով մարդու իրավունքների և ազատության, ինչպես նաև քրեագիտական տակտիկայի կիրառման արդյունավետության տեսանկյունից։ Հարցակնությունների տեսաձայնագրում։